Տաշկենտի անկյունային հարված են իրացնելու։ Յունիկի ֆուտբոլիստները եւ գոլ 1-0։ Մեջը Ֆիրմինու, փոխանցում Կարապայո գոլ։ Փոխանցում եւ հարված է հետեւում եւ ըստ եւ աշխո բանված է վեց կատարում առաջ Խոսե Կարապայո։ Զրեց բանկյունը Կարապայո, վտանգավոր է հարված 2-0։ Փոխանցում, վտանգավոր է եւ գոլ։ Փոխանցում Ֆիրմինու եւ այսպես չէ եւ գոլ։ Ամփոփ Մարտանյանը Ռուսաստանի փոխանցումը դրանային հարավարակում է, փոխանցում արված եւ գնդակը այդտեղում է դարձած հարավարակ փոխանցում։ Մի փոքր դարձավ փոխանցում դատարանը 2-0։ Շիրակի կազմում է խաղում եւ որպես հենակետային կիսապաշտպաներ հիմա Փյունիկ ունի հնարավորություն հարված եւ գոլ։ Եվ ակագրող Խոսե Կարաբալյո, Կոժուշկոն է նրա կողքով, գնում առաջ Կարաբալյո 3-0։ Կարաբալյո Ֆիրմինու վերջապես լավ հնարավորություն է արված եւ գոլ։ Բայո հայ։ Արված եւ գոլ։ Ես շնորհակալ հատվածներում եմ գնդակը եւ անընդհատ դաթարներով ընթացում է, իսկ հիմա Փյունիկն է վտանգավոր գրոհում։ Արդեն Փյունիկին է 4-2-ի դիմաց փոխանցում։ Մեյտե արմացել է պետ եւ գոլ։ Տատարկով բաղի միակ գոլի հեղինակը Կարապալը փոխանցեց Կոժուշկո եւ հաստրեց Արթուր Միրանյանը գնդակը դիմակցին ուղարկել Կարապայո գեղեցիկ է վտանգավոր է եւ հիմա փրկում է Հենրի Ավակյանը Կարապայոն առանց բաղի կանոնների խախտմանի չծրեց գնդակը Փափուկ փոխանցում դեպի չան Մարտանյան լավ փոխանցում կենտրոն Մանդրեն խաղարկում գնդակը Փյունիկի Գործի մեջ շատ լավ փոխանցում էր Կարապայո, մտնում է դուգանայի նրա պարակ։ Եղամարի նստում Խոսե Էրիկե Կարապայո։ Հասակման գծում առաջին խաղակետ։ Ավելացնել։ Հիմա, հիմա ունի հնարավորություն։ Նաճարյան։ Սացավ պատասխան փոխանցումը Նաճարյանը։ Հովհաննես Հարությունյանը փորձում է պաշտպանել են հարցերը ուժերը ամբողջ երկրորդ խաղակեսում ցալով հեռացնում Կարաբալյո պահում է գնդակ Կարապալյո գերազանց է գործում Կարապալյոն եւ ինչպես շրջացեց Միրնովի դուգանային հարաբերակում է Դեմքին Փյունիկը հակագրով է ձեռնարկում Կարապալյո չկարողացավ Խամոյանը նրան խանգա Բանգոն Անջես Հովանես Արությունյանը լավ է մտած Չասի Քարտաշյան այստեղ լավ գործեր վերադարձնեց գնդակը Կարապալյո Կալվում է ուրարտու Խոսե Կարաբալյո եւ դնդակը չի այդ ուտան Կարաբայո Ռապիես Բարսումյանը Բարբոսա փոխանցում Ֆիրմինոյի կողմից էր փոխանցումը Կարաբալյո ֆուտբոլիստները հասկանալով որ արդյունքը հսկայական տարածություն կա կարող էին մտածել երբ դուցեր հանում Լիմային հիմա վտանգավոր կողմեցածներ Ժունինյո Կարապայո Ժունինյո վտանգավոր է Ֆրանսիսկո Կարապայո Դակին էլ կհասնի կարծում եմ այո հասան Սպինը Ալեքսանդր Ստեփանով համար 18 Վագեն Այվազյան համար 23 Դմիտրի Կուսկին
Փյունիկի ֆուտբոլիստներն են գրող կազմակերպել, հետևենք այդ գրոյին, որից հետո Շտագոր Մարաքյանից մաքուր քլեցին գնդակը Կարապայո այստեղ նախ հետևենք այս գրոյին Ղազարյան փոխանցում դեպի Տուգանային նրա պարրակ խոսե Կարաբան մոտավորապես 4-4-2 դասավորությամբ է պաշտպանվում նա կբացի սա կարելի ասել ոչ պարտադիր դեպք որ այն հարաբերակ Ստանիսլավ Բուչևը բացի փոխանցում առաջ Կարապալյոն եւ ինչպես շրջացեց Սիրնովի Տուգանային հարաբերակում է վտանգավոր է Կարապալյոն եւ փրկում է Մաթեոսյանը հարություն եւ արվող եւ նորից Մաթեոս Լևոն Վարդանյանը գոլի հեղինակ վերջին դարձը Կարապայո Դեբլե եւ Կարապայո Մարտիրոսյանի հետ Կարապայո Զանայ նրա փարակում է հետ փոխածում Ղազարյան հարված Alexander Gonzalez la փոխանցում ստացվեց Կարաբայո Տուգանային հրաπαրակում է